Օրինակ, մեր իսկական ազգանունը Օդաբաշյան էր։ Պետրոսյանը, բանը, զուգահեռ եկած, որովհետև հորս փաստաթղթերը կան ցարական ժամանակվա, Գարեգին Պետրոսյանց, Օնժե Օդաբաշյան։ Երկու ազգանունն էլ բան էին, ու որպես թուրքերեն հերս հետո վերացրել էր Օդաբաշյանը, թողել էր մենակ Պետրոսյանցը, այդ յանցերն է գիտես, սովետը որպես բուրժուական ցեղերը ջնջեց։ Թե բանը, այդ յանցը, թե հակառակն է, ով որ կերտային Ռուսաստանը, այդ յանինցը կավելցնի։ Չէ, ուրեմն բանը, որոնք որ Հայաստանը բնակ հայեր չէին, Ռուսաստան էին գնացել կամ Թիֆլիս էին, բան իրանք, եթե կարողացել են, պահել են, ցեղերը մնում են։ Հա։ Հա։ Իսկ Հայաստանում լրիվ վերացել են։ Ցեղերը ջնջել տվեցին։ Ու մենք բան ենք ունեցել, չէ՞, հայ հարուստներ ենք ունեցել, ասենք Թիֆլիսում Արամյանցը, Արամյանցի բալնիցան հայտնի։ Այսինքն յանցը հենց տիպիկ հայկական վերջավորությունն Հա, է։ բան է, յանը եզակի թիվն է, Հա։ յանցը հոգնակի թիվն է։ Հա։ Իսկ որ Պետրոս Յանցը, դիք նույնն է Պետրոսենցը։ Պետրոսենցը, Պետրոսենցը։ Հա։ Այդ յան է տարել, իսկ որ մնացած դեպքերում մայր չենք ասե մենք, չէ՞։ Մեր կսենք, հայր չենք ասե, հեր կսենք։ Այդ այ է կդառնա։ Մեր Այդ ժամանակ են Վահան Մամիկոնյան, ասենք Վարտան Մամիկոնյան, իրանցը յան է, չէ՞, հնից։ Հա, այդ բանը հին ժամանակ ունեցել ենք։ Հենց Շիրակում ունեցել ենք նախարարական տոն, Դիմակցյան։ Դիմակցյան։ Հա։ Ուրեմն յանցը յանի հոգնակին է։ Եթե ուղղական հոլովը վերցնեմ, յանք կեղն, էլի։ Պետրոսյանցը, ասենք, Պետրոսյանք։ Հա, Պետրոսյանք։ Օրինակ, ասենք, մեզի հաճախ Փափախճոնց են ասե, հերս Փափախճի Կարենն էր, էլի։ Հա։ Մեր մայրեն Սլաբոդկեն հաճախ բան կենային, Փափախճոնց կսեին, Փափախճոնք։ Որովհետև աղբերս էլ սկսել էր գլխարկ կարել։ Իսկ դուք ազգայնական կապ ունեցել եք Պետրոս Գյումրեցի Պետո արձանն է դրած են բանի վրա։ Իրանք էլ են Պետրոսյան, իմ ընկերոջս պապն է։ Մեր մայրից են էլի այդ հին բանից էլի։ Այդ նույն Պետրոսյանները չեք։ Չէ, չէ, մենք կապ չունենք դրանց հետ։